Հայ մայրերի մասին երկող զինվորների տեսանյութի առաջին շարքում հայրապետն է։ Օրեր առաջ ավտովթարի զոհված 4 զինվորներից մեկը։ Նրա ուղարկած վիդեոներն ու ֆոտոները ընկերուհու հեռախոսի մեջ են պահվում։ Լիլիթ հայրապետ Զույգի Սիրո Բանաձևը 1.5 տարվա պատմություն ունի։ Գլխավոր նպատակը Բանաձևի լուծումը ստանալն էր։ Մեկ ամսից տղան զորացրվելու էր, պատրաստվում էր նշանվել։ Գնում եմ հաց ուտեմ ու դուրս գանք, իշտում եմ չաստկենք, այս ասեց, իշտում եմ չաստ ասեց կզենք եմ, մինչև է զոր չկար։ Սիրած աղջկան խոստացել էր զանգել, տատիկին էլ պատմել էր նվիրական երազանքը պիտի նշանվեր հենց Լիլիթի ծննդյան օրը։ Ասես տատի ջան, գնացել եմ, ծանոթացել եմ իմ ընկերուհու պապայի հետ, փետրվարին կգամ, շատ լավ կլինի, ասի ինչ կլինի, հայրո ջան, փետրվարին ծնունդն է, կգամ, գնամ նշան կդնենք, ասի հա բալես աստված քո հետ, փաթաթվա երեխիս պաչեցի, որ պտի հաջողանեմ, ասեց, տատի գնա տուն, կմրսես սուրտ, ասի չէ չեմ մրսի, վերջի բարերին բալայի, ասեց գնա Երևանի մազիվ տղերքին սաղին, պիտի հաջողանեմ, ասի ինչ ես հաջողանում, երկու ամսից տուն ես գալիս, չէ, ասեց հաջող եմ անելու սաղին, գնաց, էլ չկա։ Հայրապետն առաջին թորնիկն էր, տատիկը պատմում է, թորանը երբեք երես չի տվել, ասում է երես տալուց էլ նա երբեք համեստությունը չէր կորցնում, շատ ծանրակշիր ու լուրջ թորնիկ ունեի, մայրը տիկին Սոնան ցավնատամներով սեղմած է խոսում, որդուգալուն մեկ ամիս էր մնացել, ասում է որոշել էր բանակից վերադառնալուն պես աշխատել, հորն օգնել, որ վերջապես տանիք ունենային։ Իմ երեխու հետ ես մեծ հույսեր եմ ունեցել, այսօր ես տուն չունեմ, վարձով ապրում եմ, իմ երեխու հետ հույսեր եմ ունեցել, որ իմ երեխեմ տիգա ես նշանեմ, հիպոտեկով տուն պտի առնեմ, որ իմ երեխեքին հավաքեմ իրար վրա ապրեմ, ուր տարան երեխուս, ինչ տուն տվին իմ երեխուն, ինչ հարին իմ երեխուն, անմեղ զո։ Նոյեմբերի 7-ին Քուբատլուից Գորիսի ճանապարհին զինվորներ տեղափոխող մեքենան շուռ էր եկել, որի հետևանքով զոհվել է 4 զինծառայող K-22 վիրավոր։ Տիկին Սոնան ասում է, սոցցանցերում տարածվող լուրերին ծանոթ է, ոչ թե շուռ է եկել մեքենան, այլև մի քանի մետր գլորվել է ձորը։ Մահացած տղայի հարազատները վճռական են տրամադրված, ասում են, մինչև վերջ են պայքարելու վթարի մեղավորներին պատասխանատվության ենթարկելու համար։ Գնացել էին Քուբատլու զորավարժությունների, Գորիսից Քուբատլու։ Առաջի օրը պտի հետ գային, ձանգեց ասեց մաման ձրևայք է, չենք կրակել, այսօր կմնանք, վաղը հետ կգանք, այդ հետ գալն էր, որ երեխես հետ եկավ։ Խիետ ինչ մեքենա են տալի ձեռները, 18 տարեկան երեխեքի ձեռը, Քուբատլուի Սարուչո լիրի մեջ այդ երեխեքը չեն կարում կառավարեն այդ ավտոները։ Երեխեքը կարտոշկա են, երեխեքի բագաժնիկ էդ կուզովի մեջ եղելա 22 զինվոր, եղելա 22 հատ կարավատ երկաթից, չհաշված է զենքի արկղերը ծանր զենքերով, էլ ինչ ասեմ, երեխեքը տեղ չեն ունեցի անգամ նստելու։ Բեռ են փոխադրում, ուր էր այդ ավտոբուսը, որ տրամադրված էր երեխեքի համար, ուր էր այդ ամեն ինչի համար տեղափոխելու այդ սարքերը, ուր էր։ Մայրը վստահեցնում է, վարորդի դեմ բողոք չունի, պահանջը զորամասի ղեկավարության դեմ է։ Իմ երեխեն անմեղ զոհահեղ է, անսարք մեքենայի պատճառով, անսարք, որ զինվորին ստիպել են, քշի գնա, զինվորն էլ չի ուզեցել, ստիպել են զինվորին, ու պատասխան են տալու բոլորը դրա համար։ Տիկին Սոնան ասում է, դեպքի մանրամասներին քաջատեղիակ է, արդարության հասնելու համար պայքարելու է մինչև վերջ։ Այդա Կարապետյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։